Գյուլբենկյան փողոցի ամենահին բակն է։ Հարևանների հավաքատեղին սերնդեսերուն հենց այս բակում 8 թթի ծառի տակ էր լինում։ Թթի շորն էլ վկա։ Այս ծառերը պապս ատնգի, այսինքն 46 թվի ծառեր են, իրանք արդեն դեֆորմացվել են, բայց թութը տալիս են։ Երբ որ թութը հասնում է, բոլոր հարևաններով անպայման հավաքվում էինք ու այս թութը թափ էինք տալիս, որտեվ այդ մի հոգու գործ, մի ընտանիքի գործ է շորը պահելը հարևաններով։ Հիմա էլ, որ շատերը չունեն, շատ ցավում ենք, բայց էլի հավաքվում ենք, լիքը սենց մեծամաններ, մեծ թասեր, մեծ թասերով բոլորը գալիս են, դա էլ է ուրախություն, դա էլ է շատ։ Անպայման ամեն մեկի հետ մի փոքր թաս թութով ուղարկում ենք տուն։ Կարճ զգուշ աստիճաններով, այն հիշում ես մեր փեդի աստիճանները։ Հիշում ես ոնց ենք կարտոշկեն պլեջան այն ժամանակ։ Պլեջը միշտ էլ արել ենք։ Լավ ժամանակներ էին։ Հա, լավ ժամանակներ էին։ Բակում էր զբաղմունքները կամած-կամած փոխվում են, աշնանային են դառնում։ Թթին փոխարինում է կարտոֆիլը, ավելի ճիշտ կարտոֆիլի պլեջը։ Էս քես, էս քես, էս ոնց որ սիրտի կրնի կարտոֆիլը։ Բայց հիշում ես բաբոն, որ անդադար ասում էր, «Սենց չեք անում, նենց չեք անում»։ Հա, ուրա։ Հա, բայց հետո սկսում էր գովալ, չէ՞ կար։ Ես էլ եմ հիպո, ես հարմար դանակա։ Տունը Գայանեի պապիկն էի ձեռքով սարքել, Գայանեն ու Կարինեն այդ բակում են մեծացել։ Փոքր ժամանակվանից այդ ինքը չէր թողում մտնենք բակ, չէ՞, որտեղ տրորում ենք ցանած բաները, եւ բաբոս միշտ կանգնում էր ու տատիկս ասում էր, «Հենց պապիկը գա, ես կասեմ ձեզ»։ Ու գոռում էր, «Եկավ, ով եկավ, պարշի»։ Բայց մենք ծառի վրա ենք, ծառի վրա ծիրան էր, չգիտեմ, խնձոր էր, թութեր, կարևորը թութը։ Այստեղից էլ ամուսնացել, հետո իրենց ամուսինների հետ են բակ վերադարձել։ Հանկարծակի ոչինչ չի լինում, այնպես ստացվեց, որ ես էլ, Կարինեն էլ եկանք ամուսինների հետ արդեն հայրական տները։ Քանի դեռ Գայանեն ու Կարինեն կարտոֆիլն են կտրատում, Արմենը վառարանն է նախապատրաստում։ Շարքով, կարքով ու տեղը տեղին։ Յուրաքանչյուրը գիտի իր անելիքը։ Ամռանը թութը, աշնանն էլ պլեջն է միավորում հարևանների բակում։ Համովա։ Ու եղել է կարտոշկին։ Մանկությունը հետ եկավ էս պլեջի հետ։ Մենակ պլեջի հետ հիշեցինք։ Հա, դրա համար է մենք ասենք երիտասարդ ենք։ Իսկ ով պլեջին չի հասցնում, միանում է սուրճին բակում։ Բարի, Լարիսա ջան։ Էս չես բերել։ Էս էլ ձեզ նուր։ Այսինչ սիրուն նուր է։ Գեղեցկություն։ Ու մինչև ուշ թթի ծառի տակ խոսակցությունները չեն ավարտվում։ Իրանց վարարանը, որ վարում է ծուխը, հենց տեսնում ենք, ասում ենք, լավ գնացինք այնտեղ սուրճ խմելու, որովհետև շատ հաճելի է վարարանի վրայի սուրճը, յուրահատուկ է լինում, ու ամուսինը շատ շատ է սիրում իհարկե այդ սուրճը։ Էս էլ իմ ամուսինը, լսի, Սարգիս ձային։ Ոչ, ձիա։ Այս է Մարգուշը փոքր, հլան այդ, այսինքն դե պապս էլ աջարը։ Ահա, դե ինչ Մարգուշը։ Օղին թորելու օրը ես թաղա բակում հարսանիք է, այդքան ժողով, ինչքան հարևան կար, ինգից հետո գալիս էին տուն, էլ տունը չեն մտնում, հավաքվում էին ստեղ, ամեն մեկը մի բան բերում էր ու գնաց։ Ով ինչ արեց, օրն ինչպես անցկացրեց, ինչից տխրեց ու ուրախացավ, օրվա ամփոփումը պարտադիր է բակում։ Ես հարևանիս ինչի՞ ասեմ, ոչ մեկ էլ չեմ բողոքի, որովհետև ամեն րոպե մի տեղ եմ եթում, գիտեմ ինքնը, նաև ինքը գնում է, ես եմ ստում, իրար որտեն մեկ ժպտալով եմ բարև տալ, ջան ենք ասում։ Գյուլբենկյան փողոցի ամենահին բակում այսպես են ապրում, իրար նեցուկ ու սիրով։ Մինչև օրս, ուրիշ թաղերի համեմատ մենք ուրիշ ենք։